Կենտրոնական բանկը գրեթե արհեստականորեն փորձում է պահպանել փոխարժեքը, որպեսզի Հայաստանում դրամը ընդհանրապես չոչնչանա, կարծում է տնտեսագետ Վարդան Բոստանջյանը։ Դրամի վերջին օրերին արժե զրկումը պարոն Բոստանջյանը պայմանավորում է տնտեսական մի շարք հանգամանքներով, ինչպես նաև բանկային համակարգի լարված ու ճգնաժամային իրավիճակով։ Տնտեսական մրցակցության, ազատ մրցակցության բացակայության պայմաններում, բնականաբար, ուրեմն այդ նեգատիվ երևույթները գլուխ են բարձրացել։ Ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Լարիսա Ալավերդյանի կարծիքով սահմանադրության նախագիծը ոչ թե մաս-մաս, այլ ամբողջական պետք է ներկայացվեր, որպեսզի պարզ լինեին ինչ նպատակներ է հետապնդում։ Անդրադառնալով Սերժ Սարգսյանի եւ քաղաքական ուժերի երեկվա հանդիպմանը Լարիսա Ալավերդյանը նշեց. Դաշնակցության առումով մենք որևէ զարմանք պետք է չարտահայտենք։ Բարգավաճ Հայաստանը ունի այդ փորձը լինել իշխանության մեջ, ավելին կասեմ, որ շատ երևի լավ հիշողություններով են մնացել այդ մասնակցելով իշխանության մեջ, կտրուկ, ընդդիմադիր կեցված կունեցող կուսակցությունը ժամանակին օրինաց երկիրը մի ժամվա ընթացքում միացավ մեծամասնությանը և թող դա մեղադրանք չհնչի, բայց մենք ունեցանք մարտի 1-ը։ Թուրքիայում տիրող վիճակը չի կարող ազդել Հայաստանի վրա։ Թուրքագետ Մուշե Խուդավերդյանի խոսքով Թուրքիայում անկայունության հիմնական պատճառը թուրք-քրդական բախումներն են։ Սա մի հակամարտություն է, որտեղ Հայաստանը բավական քիչ կերպով է ներգրավված եւ որևէ զարգացում Հայաստանի վրա չի կարող ազդել։ Աշնանային դեպրեսիան հորինված հասկացություն է, պնդում է հոգեբանական գիտությունների դոկտոր Հրանտ Ավանեսյանը։ Մարքեթինգային ազդեցության տիրույթում ամենից հաճախ հայտնվում են երիտասարդները եւ կանայք։ Արհեստական այս հասկացությունները նաեւ ներմուծված են այն իմաստով, որ ինչ լինի, որ դերույթ վաճառեն դետակտիվ անտիդեպրեսանտներ եւ այլ բուսական տարբեր տեսակի կամ չգիտեմ օվկիանոսի տակից գտնված շատ բարդ բանաձևով ֆորմուլայով ինչ-որ դեղորակներ, որոնք ձեզ կփրկեն այդ դեպրեսիայից կամ կօգնեն ձեզ ավելի լավ աշխատել։ Հանրապետության տարածքում ջերմաստիճանը նորմայից ցածր է 5-ից 7 աստիճանով, սակայն սա չի նշանակում, թե ամառը իր դիրքերը վերջնականապես զիջել է։ Հիդրոմետեոռոլոգիական օդերևութաբանության կենտրոնի պետի տեղակալ Գագիկ Սուրենյանի խոսքով ջերմաստիճանի բարձրացում ակնկալվում է հաջորդ շաբաթվանից։ Օգոստոսի 30-ին սկսած օթային հոսանքները աստիճանաբար կսկսեն փոխել իրենց ուղղությունը կրկին։ Մեր հանրապետության տարածքը ներթափանցեն արևադարձային տաք օթային հոսանքներ, եւ օդի ջերմաստիճանը մինչեւ սեպտեմբերի 2-ը աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Ժառանգություն կուսակցությունը մերժեց Սերժ Սարգսյանին եւ չի մասնակցի սահմանադրական փոփոխությունների հարցով նրա հետ հանդիպմանը։ Այսպիսի որոշում կայացրեց կուսակցության վարչությունը։ Նախորդ հանդիպման մեր առաջարկները չեն ընդունվել բովանդակային առումով եւ ըստ էության ունենք մի նախագիծ, որը մեզ համար ընդունելի չէ։ Ժառանգությունը դեմ չէ սահմանադրությունը փոխելուն, սակայն նախագծումները արված են կետեր, որոնք հակասում են կուսակցության տեսակետներին։ Ոչ միայն մեր մոտեցումները նկատի չի առնվել, այլև ըստ էության ունենք վատ տարածող դրույթ, նկատի ունեմ ինքնիշխանության հետ կապված։ Որպեսզի թույլ չտան սահմանադրության այս տարբերակի գործողության մեջ մտնելը, ժառանգությունն այլ ընդդիմադիրների հետ կմասնակցի ոչի քարոզարշավին։ Մենք ոչ թե փորձելու ենք մեր շուրջը համախմբել ընդդիմադիր դաշտին, քաղաքացիական դաշտին, այլ ինչպես նախկինում եմ ասել, մենք բոլորս միասին առանց առաջև ետ ընկնելու միասնական քննարկումների արդյունքում միասնական օրակարգ քայլեր պետք է ընդունենք եւ շարժվենք այդ ուղղությամբ։ Պարոն Մարտիրոսյանը վստահ չէ, որ այս օրերին Սերժ Սարգսյանին հանդիպող քաղաքական ուժերը որոշ ժամանակ անց ճիշտ կհամարեն իրենց այդ որոշումը։ Եթե հարված լինի, ես չէ որ ստանալու եմ, այլ յուրաքանչյուր քաղաքական ուժ ինքն է այդ հարվածը ստանում։ Եթե իրենք ժամանակի ընթացքում ապացուցվի, որ իրենց մոտեցումներ ճիշտ, որևէ խնդիր չկա։ Իսկ Սերժ Սարգսյանի հետ այսօր հանդիպել են Հայոց համազգային շարժում, Ազատ դեմոկրատներ, Հայաստանի քրիստոնեա դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչները։ Թե ինչու դեմ լինելով սահմանադրության այս տարբերակին Ազատ դեմոկրատներ կուսակցությունը գնաց հանդիպման Սերժ Սարգսյանի հետ, կուսակցության մամուլի խոսնակ Անժելա Խաչատրյանն այսպես մեկնաբանեց. Մենք որևէ խնդիր չենք տեսնում,
Հայաստանում մեր կողմից անընդունելի դրույթները բարձրացնելու նաև տեսակցանի հետ հանդիպման ժամանակ, կազի միայն հայտարարել, որ մենք դեմ ենք ու որև մեկի հետ չենք ուզում խոսելու, ոչ ինչ չենք ուզում անել, դա նշանակում է ձեզ մնալ և թողնել, որպեսզի այդ փոփոխությունները շատ հեշտ և հանգիստ անցնեն։ Իսկ արդյոք ազատ դեմոկրատներ կուսակցությունը կմիանա ոչի կողմնակիցների պայքարին, կախված կլինի նրանից, թե սահմանադրության վերջնական ինչ տարբերակ կդրվի սեղանին։ Միքայել Մելքումյանը հերքում է մեղադրանքները, թե ԲՀԿ-ն դարձել է հանրապետականին սպասարկող ուժ նոր սահմանադրության անցկացման հարցում։ Մենք չենք շեղվել մեր ճանապարհից, բայց նաև մենք պարտավոր ենք պարզ ճակատով առանց քծնանքի անցնենք ճանապարհ։ Նախագծում Միքայել Մելքումյանը տեսնում է եւ դրական կողմեր, եւ կատարելագործման ենթակադրույթներ։ Սերժ Սարգսյանի վերարտադրման հարցնել է փակված նրա համար, թեպետ դա չի նշանակում, որ նախագիծը նրան կաշկանդելու է։ Որևէ մեկի ինչի կաշկանդված է, հետագայում ինչ որ բան, ասենք զբաղեցնելուց, ասենք նախին նախագաները կաշկանդված են, Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը։ Պատգամավորը երեք է սեղմել Սերժ Սարգսյանի ձեռքը, այսօր նախագծում նրա անձը չի տեսնում, սա մի նախագիծ է, որը վերացնում է իշխանության ազնավորումը։ Ես չեմ ազնավորում։ Ես կարծում եմ, որ անձնավորել պետք չի, համակարգը պետք է այդ երաշխիքները տա, որ որևէ սուբյեկտիվիզմ չլինի։ Ինքնառանձնապես չի ազդվում ԲՀԿ-ի կերպարանափոխության մասին հասարակական կարծիքից, կուսակցությունն արդեն կատարել է իր ընտրությունը, ինքը ոչ չի ասելու նոր սահմանադրությանը։ Դուք ի՞նչ եք առաջարկում, մենք դառնանք կրոնական փոքրամասնություն և անընդհատ ասենք հեռացիր ու որևէ մեկը չհեռանա այս 25 տարվա մեջ և մենք կրկնենք այն սխալները, որ կրկնել է։ Ես հասել եմ, ես պարտվող ընդդիմություն չեմ սիրում։ Դա իհարկե չի նշանակում, որ պարոն Մելքումյանը չի լսում ժողովրդի կարծիքը, ինքն ամեն առավոտ մարդկանց հետ վազում է հերազդանի զորում, ֆուտբոլ է խաղում, խանութ էլ է մտնում, փողոցում էլ է լինում, այնտեղ էլ մարդիկ կան, բոլորի հետ խոսում է։ Որ ասեմ, սահմանադրական փոփոխությունները ոգևորված ժողովուրդը չէ։ Քաղաքացիություն, արտագաղթ և սրանք վերացնելու համար ԲՀԿ-ական պատգամավորը կարևորում է կառավարման համակարգի փոփոխությունը։ Եթե ոչի շարժումը մեծ թափ է հավաքի, Միքայել Մելքումյանն այլևս ոչ չի ասի այս նախագծին։ Ինչ կապ ունի թափը, թափ թող հավաքի, խնդիր չկա, մենք հարգում ենք ցանկացած թափ թափանիվ։ Տրանսպորտի ուղևարցը առաջիկայում չի թանկանա Երևանի քաղաքապետարանում, սակագնի փոփոխության հարց դեռևս չի քննարկվում։ Մեկ տարի առաջ սկսել է ուսումնասիրությունները, դեռ դա ընթացքում է և ապագայում տրանսպորտի թանկացման մասին խոսակցություններ չեն կարող լինել։ Հենրիկ Նավասարդյանն այնուամենայնիվ հիշեցնում է կան դժգոհություններ ուղևորափոխադրող կազմակերպությունների կողմից, սակագինը վերանայելու պահանջով։ Մենք փորձում ենք մեր տրանսպորտային միջոցներով արգավորել որոշման, որպեսզի կարողանանք այսօր սպասարկել մեր ազգաբնակչությանը։ Օգոստոսի 1-ից արդեն թանկացած էլեկտրաէներգիան հնարավոր է արդյոք հանգեցնի նաև էլեկտրականությամբ աշխատող տրանսպորտային միջոցների ուղևարձի բարձրացմանը։ Պարոն Նավասարդյանը հստակ պատասխան առայժմ չունի։ Քանի դեռ պաշտորական որևիցե բան մենք չենք տեստում և չգիտենք ինչքանով կազդի, որպեսզի հաշվարկներ կատարենք, ոչինչ ասել այսօր չեմ կարող։ Ի դեպ, տրանսպորտի վարչության պետը խոստանում է, որ սեպտեմբերի 1-ից քաղաքային տրանսպորտի աշխատանքը կլավանա, կավելանա ավտոբուսների և միկրոավտոբուսների թիվը։ Բնականաբար սեպտեմբերի 1-ից նաև խցանումները կավելանան։ Ճանապարհային ոստիկանությունը տեղեկացնում է, որ իրենք արդեն կանխարգելիչ միջոցառումներ են իրականացնում։ Օգոստոսի 25-ից մեկնարկած ուժեղացված հսկողությունը կշարունակվի մինչև հոկտեմբերի 1-ը։ Եթե փողոցում հաճախ հանդիպում եք զբոսաշրջիկների, այդ դեռևս չի նշանակում, թե մեր երկիրը հրաբուրիչ է դարձել տուրիստների համար։ Պաշտոնական տվյալներով այս տարվա առաջին եռամսյակում մեր երկիր ժամանած օտարերկրացիների թիվը պակասել է նախորդ տարիների համեմատ։ Պայմանավորված Ռուսաստանից այցելությունների նվազմամբ, սա էլ պայմանավորված ռուսական ռուբլու արժե զարգմամբ։ Զբոսաշրջության վարչությունը հաշվարկել է նաև երկրորդ եռամսյակի տվյալները, դրանք ավելի հուսադրող են։ Երկրորդ եռամսյակի ընթացքում Հայաստանն են այցելել ավելի քան 256,000 զբոսաշրջիկներ։ Պարոն Ապրեսյանը հուսով է, որ հաջորդ ամիսների ցուցանիշներն ավելի բարձր կլինեն։ Մեր երկիր ամենից շատ ժամանում են Ռուսաստանից, Վրաստանից, Եվրամիության երկրներից, Իրանից և Միացյալ Նահանգներից, այլ երկրներից էլ են զբոսաշրջիկներ լինում։ Լատինոամերիկյան երկրներ, նույնիսկ Աֆրիկյան երկրներ։ Պարոն Ապրեսյանը վստահ է, որքան մեր երկրում հյուրանոցային ոլորտը զարգանա, այնքան զբոսաշրջիկները կավելանան, իսկ վերահսկում է արդյոք զբոսաշրջության վարչությունը արկած առայությունների գները։ Պետությունն իրավասու չեն միջամտել մասնավորի գնային քաղաքականությանը և նպատակ հարմարել չէ։ Սակայն նա չի հերքում ոլորտի զարգացմանը խանգարող գործոններ կան։ Ենթակառուցվածքների զարգացումը, բարելավումը, երկրի հասանելիության բարձրացումը, միջազգային
շուկայում։ Իսկ ինչպեսին է մեր երկիրը հենց զբոսաշրջիկների գնահատմամբ։ Ավոր է։ Բարդ է տուրիստի համար ինֆորմացիայի առումով, քանի որ տեղեկությունները երկրի մասին քիչ են։ Վդարները, որ գլա գոր, օլիգարխները, որ գուքան առաքարակ խենթ ու խելար քշում են։ Իրանում ազատություն չկա, եկանքս էլ այդ ազատություն մենամա։ Եկել ենք Գերմանիայից արդեն $1,600, ծախսել ենք մի քանի օրում։ Կարծում եմ, որ Հայաստանը շատ է տարբերվում եվրոպական երկրներից, բայց դա ճիշտ չէ։ Եթե օդերը մի դիքա աստեղը, $50,000 են մագազինին է, չի գնարաբրի։ 2014 թվականին մեր երկրում իր հանգիստն անցկացրել է 1,204,000 զբոսաշրջիկ, ակնկալվում է, որ այս տարի նրանց թիվը 10%-ով ավելի կլինի։ Գյումրեցին պատրաստվում է նոր ուսումնական տարվան։ Մի 50-60,000 տարա։ Ծախսել ենք, տեր չունենք է ծախսելու։ Այս թվերի մեջ սակայն դպրոցական հագուստի գումարը չկա, դրա համար էլ մի կերպ փող կգտնեն։ Բավականին գումար ենք ծախսել, բավականին, մոտ մի 150,000։ Հեչ նորմալ չէ, բայց դե ինչ են է, ստիված կարն է ժողովուրդը։ Ծնողները կաշվից դուրս են գալիս, ես տեսնում եմ, մեր մայրեն կա, դուրս են գալիս, որ իրա որդին ասենք ամեն ինչ պատրաստենի պարտկով է կամ բանով է, մի տեղից հայտայդում տեսնում եմ։ Երևի մի $300 սահմաններում, երևի, կամ մի 30,000-40,000 ռուսական։ Փաստ է, որ այս օրերին դպրոցական պարագաների թանկացում չի նկատվում, գյումրեցին այնուամենայնիվ նայում է ռուսական ռուբլու կողմը, որն ընկնում է ֆիզիկայի բոլոր կանոններով։ Ռուբլին իջել է ճարիքին, ինչ ասեմ ես ձեզի։ Մարզպետարանը առաջին դասարանցիների թվի աճ է նկատել, մարզի դպրոցների բոլոր տնօրեններն են այսօր մարզպետարանում, վարչության պետը նրանց կոչ է անում աշխատել նաև շաբաթօրերին։ Ես չեմ պարտադրելու մեր, ես նկատում եմ աշխատակազմը, ձեզ որը դեր մոդել կամ մոդեզում կամ միջոցառումներից է։ Դպրոցի տնօրենները հարցեր չունեին, ունեցողներն էլ գրավոր էին դիմել, մարզպետը և կրթության փոխնախարարը դրանից զգոհ էին։ Դերը կա, չեղած միջոցները հուսավելնարան բանում կանելածը գործերը։ Մարզպետնի դեպ նկատեց, որ տեղյակ է, դպրոցի տնօրենները ծաղիկներ ստանալու հակումներ ունեն, բայց դրա մահավակը պետք է բացառվի։ Նոր ուսումնական տարին սկսել Ազատության հրապարակից։ Մի խումբ երիտասարդներ Facebook-ով ուսանողներին կոչ են արել ընդվզել հանուն քաղաքացիական գիտակցության ձևավորման։ Առաջարկանողներից մեկը Հովանես Ղազարյանն է, որը 2013 թվականի նախագահի ընտրություններից հետո կազմակերպված դասադուլներին մասնակցելու պատճառով դարձել է նախկին ուսանող։ Ստեղծել այդպիսի անկախ ուսանողներ, ուսանողներ ինքնակազմակերպեն ու ասեմ, որ ոչ մեկ չի կարող մեզ էսկոնք տանել, ենկոնք տանել։ Facebook-յան միջոցառմանը հավանություն տվածների թվով դժվար է կանխատեսել, թե քանի հոգի կմասնակցի ակցիային։ Հովանես Ղազարյանը, սակայն, վստահ է, ակցիան կկայանա, թեկուզ քիչ թվով ուսանողների մասնակցության դեպքում։ Նախաձեռնությանը միանալու համար կա պարտադիր պայման։ Բոլոր քաղաքացիները, ովքեր կմոռանան իրանց կուսակցությունները, իրանց շարժումները եւ այլն, կարող են գալ։ Սեպտեմբերի 1-ի Սիրահարների այգում թեժ քննարկում է խոստանում էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարող ոչ թալանի նախաձեռնությունը, որը կհայտարարի հետագա քայլերի եւ գործողությունների մասին։ Բոլորի քայլերը ըստորվադրությամբ տանում են նրան, որ հոսանքը պիտի թանկանա։ Իսկ մենք արդեն համոզվել ենք բազմիցս, որ ցանկացած անարդարության դեմ պայքարը միանշանակ փողոցում պիտի լինի։ Փոքր և միջին բիզնեսի համար հոսանքի գնի թանկացումն արդեն նախաձեռնությանը դրդում է դիմել որոշակի քայլերի, քանի որ պարզ է դառնում, որ հեցում աուդիտից հետո հայտարարվելու էլեկտրաէներգիայի թանկացման մասին։ Եթե հայտարարվեց աուդիտ, դա նշանակում էր, որ այդ որոշումը թանկացման կասկածի տեղիք է տալիս, դա չի կարող լինել կասկածելի բնակչության մի մասի համար, իսկ մյուս մասի համար հիմնավոր։ Աշունը պատրաստվում է նաև թեժացնել, չեն կնդունում սահմանադրական փոփոխությունները Facebook-յան խումբը։ Սեպտեմբերի 4-ին նրանք պատրաստվում են ակցիանել Սերժ Սարգսյանի նստավայրի մոտ սահմանադրական փոփոխությունների դեմ։ Այս ներկայացված նախագիծը մեր ուզածը չի։ Չենք համարում, որ դա համապատասխանում է ժողովրդավարությանը։ Սահմանադրական փոփոխությունների դեմ արշավ է սկսում նաև չեք անցկացնի շարժումը։ Վերջինս առաջիկայում կկազմակերպի երթեր մարզերում եւ Երևանում, սակայն ինչպես պարզ է դառնում նրանց հայտարարությունից, առայժմ ունեն մարդկային, տեխնիկական եւ ֆինանսական ռեսուրսների պակաս։ Ասում այստեղ տնելու իմաստը ինչ է։
Վեհապար Գարեգին առաջինն այնքան էլ ոգևորված չէ, 1997-ի օգոստոսի 27-ին իր ծննդյան օրը Փարաջանովի տուն թանգարանում տեսած մեծ վարպետի կոլաժներից։ Նա ուզում է հասկանալ, թե ինչ է նկատի ունեցել Փարաջանովը, երբ կոլաժներում օգտագործել է խաչեր և գավազաններ։ Նրան բացատրում են, որ Փարաջանովը այդպես է տեսնում իր ֆիլմերից մեկի նախնական պատկերը։ 1998-ի այսօրը հայտնի է դառնում, որ Հայ ֆիլմ կինոստուդիան կսեփականաշնորվի կինոռեժիսոր Վիգեն Չադրանյանին, վարչապետ Արմեն Դարփինյանի խորհրդականն ասել է, եթե պետք եղավ, Հայ ֆիլմը կվերածվի կազինոյի։ Նույն օրը Ռոբերտ Քոչարյանը մասնակցում է Կոտայքի մարզի մի քանի գյուղերի հողերի ինքնահոս ոռոգման խողովակաշարի բացմանը։ Միջոցառման ընթացքում խողովակներից այդպես էլ ջուր չի հոսում, միշտեր 477,000 ամերիկյան դոլար են ծախսել։ Հիմա այստեղ առավոտյան մի ինչ-որ մի դեպք պատահեց, ինչ-որ մեկը փակել էր փականը, բերեք դրանից էլ ինչ-որ պրոբլեմ չսարգենք, այդ մարդու խելքն էլ այդքան է։ 2000 թվականի այսօր Արտաշես Գեղամյանը դեռ դժգոհ է, որ 3 ամիս առաջ Ռոբերտ Քոչարյանը վարչապետ է նշանակել Անդրանիկ Մարգարյանին, 3 օր առաջ վարչապետը Գեղամյանին անվանել էր հուղարկավոր։ Գեղամյանն ասում է, որ ինքն իհարկե մտադիր չէ խանգարել Անդրանիկ Մարգարյանին, միևնույն է, նրա ծրագրերը դատապարտված են ձախողման։ Տարա ճանաչ մարդ, ուշադրությամբ կարդա այս ծրագրերը, ապա արդեն այս ծրագրերի հետևում կանգնած կառավարությանը խանգարել պետք չէ։ Ժողովրդական լեզու ասած, ավտոպիլոտով ձախողվում է։ 2000 թվականի օգոստոսի 26-ին Դավիթ Հաշենում բացվում է 10-ից 10 հրաձգարանը։ Բոլորս պետք է կարողանանք զենքի հետ վարվել սովորել, պարզաբանում է Դավիթ Հաշենի թաղապետը։ Կրակելն էլ կարծես թե թանկաճյուկ չէ։ Հաշվի առնվելու փամփուշտի գինը, էլեկտրոէներգիայի գինը և աշխատողների աշխատավարձ։ Դա կազմի մոտ 400 դրամի չափ։ Նույն օրը շախմատիստի տանը մեկնարկում է Հայաստանի շախմատի 60-րդ առաջնությունը։ Առաջնությանը մասնակցում են նաև իրանցիներ, բացմանը հնչում է երկու երկրների հիմնը։ Առաջնության բացառիկություններից է և այն, որ տղամարդկանց պայքարին մասնակցում է մեկ կին շախմատիստ։ Նույն օրը կառավարության շենքի առջև են թոշակառու զինվորականները, նրանց իրավունքները ոտնահարված են, կառավարությունից պահանջում են սոցիալական արդարություն։ Ինչու մինչև 95 թվականը թոշակի անցած զինվորական սպան 65-70 000 դրամի փոխարեն պետք է ստանա 10-12 000 դրամ թոշակ։ Մենք բաժանել ենք կարմիրների և սպիտակների, կարմիրներն իրենք են, սպիտակները մենք։ Դաշնակցական Էդիկ Հովանիսյանը ոչ մի հույս չի կապում հայ-թուրքական հաշտեցման հանձնաժողովի հետ, այնտեղ դեռ վիճարկում են ցեղասպանությունը պատմաբաններին թողնելու հարցը։ Ուստի վաճառ լինի, եթե բանակցություններին հայաստանցիներ չմասնակցեին։ Ո՞վ պիտի բանակցի, արևմտահայությունը, որը ոչ մի ղեկավարություն այսօր չունի։ Նոր Խարբերդի այգեգործական ընկերությունների այգեգործները էներգետիկայի նախարարությունից պահանջում են վերականգնել այգիների համար անհրաժեշտ 7 օր առաջ անջատված էլեկտրականությունը։ Էրեբունի էլեկտրացանցն անջատել է, քանի որ տեղամասային և անհատական հաշվիչների ցուցմունքները չեն համապատասխանում։ Այդ կորուստները փնտրեք ձեր մեջ էլեկտրիկ ցանց հարաբերություն, այստեղ ոչ մի բնակիչ, ոչ մի մեղք չունի։ Համահայկական երկրորդ խաղերի մասնակիցների մեջ կան հայեր, որոնք իրենց կյանքում չեն տեսել այնքան հայի, որքան խաղերի օրերին։ 2001-ի այսօրը մարզահամերգային համալիրում փակվում են երկրորդ համահայկական խաղերը։ Սփյուռք հայերը հիացած են Ռոբերտ Քոչարյանի ներկայությունից։ Ահա այսպես ազգային համաձայնության ճակատի ներկայացուցիչ Աշոտ Մանուչարյանը գլխավոր դատախազությունից ժամանած քննիչին բացատրում է, թե ինչ է նկատի ունեցել, երբ մի քանի օր առաջ Գյումրիի հանրահավաքում ուղղակի կապ է տեսել օկտեմբերի 27-ի ահաբեկչության և Ռոբերտ Քոչարյանի միջև։ Քոչարյանը հանրապետության իրավապահ մարմինները օգտագործում է սեփական նկատառումներով։ Ստեփան Ավանի Ուրասար գյուղի տարածքում մոտ 100 տարի պեղումներ են իրականացրել ֆրանսիացիները, թե ինչ են փնտրել գյուղացիներն էլ չգիտեն։ Խորհրդային միության փլուզումից հետո հանքահորի մուտքը պայթեցվել է։ Ինձ թվում է, որ ուրմենք կա ինչ-որ թանգարժեք նյութեր, որոնք պետք են մեր հանրապետության համար, նույնիսկ գիտեմ ոսկի, ինչ-որ ուրան, այսպիսի բաներ։ 2002-ի օգոստոսի 27-ին Ռոբերտ Քոչարյանը հայտարարում է, Հայաստանը լինելու է տարածաշրջանի ամենակազմակերպված երկիրը։ Նա նկատի ունի, որ մենք ունենալու ենք տարածաշրջանի լավագույն ճանապարհները, ջրամատակարարումը լինելու է շուրջօրյա։
2004-ի այսօրը ընդդիմադիր արդարություն խմբակցությունը որոշում է ընդունում ըստ որի բոյկոտելու է նաև խորհրդարանի աշնանային նստաշրջանը։ Չի վերացվել այն պատճառը, որի համար մենք լքեցինք ազգային ժողովը, այն է՝ կատարել սահմանադրական դատարանի որոշումը, փոփոխություններ կատարել հանրաքվեի մասին օրենքում և անցկացնել վստահության հանրաքվեի, ասում է խմբակցության քարտուղար Վիկտոր Դալաքյանը։